Ja bym też to chciał na kilof i awan duite. Je aran zasnelov tarber volortnerum. Լավագույն գործիչների Արցախի հանրապետության խորհրդարանի պատգամավոր Ռուսլան Իսրայելյանին 2019-ի խորհրդարանում ազգանպաստ գործունեություն ծավալելու համար ճանաչում է լավագույն պատգամավոր։ Դրա առնչությամբ պարոն Իսրայելյանին հանձնում եմ այս պատվոգիրը իրավունք թերթի անունից։ Ես իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում իրավունք թերթի խմբագրակազմին, դա իմ համար անակնկալ էր, չնայած թերթիս մի թեթև արդեն ծանոթացել էի ամեն ինչի մասին, և միևնույն ժամանակ ես իմ շնորհակալությունն եմ հայտնում Արցախի իմ հայրենակիցներին իրենց տված գնահատանքների համար, որի շնորհիվ ես ստացա այս պատվոգիրը։ Շնորհակալություն։